խոմը, քրեական գործի հարցման հիմնական խոմը, բերվումացել, որ մենք ինֆորմացիոնին հարցերը նողը, թե ինչ բնակարանը, որտեղ երեք զանգոց են դարձել միջոցները, նաև հարցացվել, տանիքը երբ է վերանորոգվում։ Հետաքրքրվում էին տանիքը երբ է ինֆորմացիոնը վերանորոգվել, մենք հարցերը սպառիչ պատասխանել։ Իսկ երեք այդ հարցերը չէին տվել։ Այդ հարցերը երբ դրվել են, այսօր մենք գրավում Այսինքն այսքան ժամանակ միայն այդ հարցն էին տալիս ԱԱՑ-ից, որքի ինչ կապ ուներ դա քրեական գործի հետ։ Բոլորին էլ ակնհայտ է, գնաց քրեական գործ չի ունեցել, այսինքն պատրաստական փուլը քրեական գործի հարուստման, եթե նախ պատրաստական փուլը, բոլորին էլ ակնհայտ է, որ այս գործողությունները ինչ նպատակով են կատարվում, հարցումը մեկ է, որ սկսված ասել մեկ տարի ժամանակ օրենսդրի և գործարքի իշխանությունը ծրոցները ձեռնարկում, սահմանադրական դատարանի դատավորների այդ թվում նաև Հրայր Թոմասյանի լիազորությունները ցանկացած գնով դասեցնելու ուղղությամբ։ Մենք գտնում ենք, որ այս մեթերի նախապատրաստումը, նաև և երեք արդեն մամուլում հրապարակումներ եղան այն մասին, որ կառուցվել է քրեական գործադուլ քնչական ծառայության կողմից, որ իշխանությունը վերացնելու դեպքի արդիվ դրանք ուղղված են բացառապես Հրայր Թոմասյանի որպես համագրական դատարանի դատավոր լիազորությունների կասեցնելու, նաև սա ընդհանուր նշում է համագրական դատարանի բոլոր դատավորների նկատմամբ շատ ակնհայտ է դատարանը։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ պարոն Թոմասյանը Հրայր Թոմասյանի ընտանիքի միակ անդամը չէ, որ կանչվել է ազգային ծառայություն, նաև կանչվել են դոստերը, ու նաև օգտվել է արդյունք, մենք մեր զարմանքի աճը, նաև ուզում եմ ապահայտեմ, որ գործադիրը ոչ մի միջոցի առաջ կամ չի առնում, նաև մարդկանց ընտանիքներ մտնելով, նաև մեր համար անհասկանալի անկերտացում, շատ անհասկանալի քրեական հետապնդման ուղղված գործողություններ սկսվելով անձանց ընտանիքի անդամների նկատմամբ, սա որ ճնշումը ընտանիքի անդամների նկատմամբ, նաև շատ ցանկ ասել։ Իսկ հարցակնության այդ ընթացքը, ԱԱՑ-ում այդ ընթացքը ինչպես անցավ, ճնշումներ եղան պարոն Թովմասյանի։ Ոչ, ճնշումներ չկան, հարցակնության այդ եթե լինա բացատրություններ ստանալ, ընթացքը շատ նորմալ անցավ, սակայն այն հարցերը, որոնք հնչեցվում են, առնվազն բարակուսել են։ Ռեգիստրերի հետ կապված ինչ ընթացքը։ Երեխան, սպասարկում եմ։ Երկուսանց կես մենք տեղեկացված ենք, որ պարոն Միրիկյանը ուղղել է իրավապաշտպանի և իրավապաշտպանների մասնակցությամբ այս դրամանը մենք հիմա մյուս բոլոր հարցերին չենք պատասխանում, այդ ժամանակ, երբ որ մենք միանանք նրանց, ենթադրում եմ դուստրերի բացատրությունները կավարտվեն, Եվ հնարավոր է նաև դրա ընթացքի և արդյունքների վերաբերյալ կրկին որոշակի ձեզ պարզաբանում։ Առայժմ, պարոն Թոմասյանն ինչպես է նշեցի, որ ինքնազգացողությունը լավ չի, եթե քեզ քանով այս պահին ավարտենք, հետո լրացուցիչ մենք ստեղծում ենք, շնորհակալ եմ։